Ամերիկյան բարձրաստիճան պաշտոնյային չեն ուղեկցել Ծիծեռնակաբերդ, նա միայնակ է գնացել։ Ինչի հետ եք դա կապում։ Ճիշտ ասած, ոչ մի բան հետ, ինձ հետաքրքիր էլ չի նման հարցեր։ Ավելի լուրջ հարցեր կան, մնում էր Ամերիկայի մասին պետք է մտածեի, կներեք։ Որովհետև մեր երկիրը ղեկավարում են թուրքերը, այդ էր պատճառը, սիրելիս։ Եղավ։ Թուրքերն են Հայաստանը ղեկավարում։ Պատճառը դա է։ Պարտադրել նրան որ եկեն։ Այսինքն արարողակարգով պետք է ուրիշ երկրի ներկայացուցիչը։ Եթե Ամերիկայից Հայաստանցին մենակ գնաց Ծիծեռնակաբերդ, պետք է իրեն ուղեկցող լինեն։ Ինչ նշանակություն Ամերիկայից է թե Հայաստանից է։ Պետք է անպայման ուղեկցող լիներ։ Դե բարձրաստիճան պաշտոնյա է։ Ինչ անենք։ Ինչ անենք։ Ով ուղեկցի։ Մեր ղեկավարությունը։ Բամած ղեկավար ունենք, որ ուղեկցի։ Մի հատ դավաճան ունենք։ Անուղեղ, որ սրբություն չունի։ В общем, շատ բան կա ասելու, ափսոս աղջիկ Լա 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 լավ լավ բաներ ասաց։ Ճիշտ ասած չգիտեմ, միայնակ է գնացել թե ինչի, չգիտեմ։ Պատասխան չեմ կարող տալ։ Կարծիք չունեք ինչի համար պետք է միայնակ գնա, օրինակ ինչու չեն ուղեկցում։ Չէ, բոլորովին չեմ կարա իմ ես կարծիք չունեմ որ հայտնեմ։ Չգիտեմ։ Կներեք։ Դա իրանց գործն է, ճիշտ էլ ա ալի երևի։ Ուզեցել է մարդը գնացել է, հիմա ուղեկցել պարտադիր պետք է։ Չէ, մի րոպե։ Հա, չեն ուղեկցել, հետ չեն գնացել։ Բայց ճիշտ են արել։ Եթե միայնակ ա եղել, երևի Ամերիկացի ես եմ գնում, ուղեկցելու են։ Նկատի ունեմ բարձրաստիճան պաշտոնյա է, ընդհանրապես բարձրաստիճան պաշտոնյա է եղել։ Ի՞նչն են նկատի ունեցել, որ չեն ուղեկցել։ Այդ կարան Այ քեզ ցավ։ Ինչ են կարծում։ Երևի այդ մարդը մենակ ա ուզեցել գնա, այդքան բան։ Բայց ցանկությունն ա եղել, չեմ կարա ասեմ։ Ամենայն հավանականությամբ, որովհետև գործող իշխանությունները փորձում են որ արարողակարգից հանեն Ծիծեռնակաբերդ այցելությունները։ Այլ բացատրություն չեմ կարողանում գտնել։ Ազիզ ջան, սաղի դարդը է դա։ Չգիտեմ, որտեվ լավ ազգ չենք երևի, չէ՞։ Լավ ազգ չենք երևի։ Հա, ոչ մեկ մեզ բանի տեղ չի դնում, այդքան բան։